Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրության ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքի 23-րդ թվացի 3-րդ մասի 3-րդ բարբերության համաձայն պետական բյուջեի կատարման ընթացքում կառավարությունն իր սահմանած կարգով կարող է տվյալ տարվա պետական բյուջեի մասին օրենքով հաստատված հատկացումների ընդհանուր գումարի 3% սահմաններում վերաբաշխել տվյալ օրենքով սահմանված ինչպես ծրագրերի, այնպես էլ ծրագրերի միջոցառումների միջև, դրանց գծով օրենքով սահմանված հատկացումների գումարները, եթե տվյալ տարվա պետական բյուջեի մասին օրենքով այլ բան նախատեսված չէ։ Ինչպես գիտենք, 2023 թվականի սեպտեմբերի վերջին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել են ավելի քան 100 000 քաղաքացիներ։ Մինչ այդ Լաչինի միջանցքի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղի մեր բազմաթիվ հայրենակիցներ մնացել էին Հայաստանում, հնարավորություն չունենալով վերադառնալ իրենց հայրենի բնակավայրերը։ Վերջիններիս սոցիալական և ֆինանսական աջակցություն տրամադրելու նպատակով 2023 թվականի պետական բյուջեի կատարման ընթացքում Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումներով իրականացվել և շարունակվելու են իրականացվել մեծածավալ բյուջետային հատկացումներ, որոնք 2023 թվականի պետական բյուջեով նախապես պլանավորված չեն եղել։ Այդ հատկացումների ֆինանսավորման նպատակով բյուջետային տարվա ընթացքում իրականացվել են և միշտ արևերջ կարիք կլինի իրականացնել ծախսային վերաբաշխումներ գործող բյուջետային ծրագրերի և միջոցառումների միջև։ Արդյունքում մինչ տարեվերջ իրականացող ծախսային վերաբաշխումների ծավալները կգերազանցեն Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքով Հայաստանի Հանրապետության կառավարությանը տրված լիազորությունների շրջանակներում Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքով հաստատված հատկացումների ընդհանուր գումարի 3%-ի վերաբաշխման սահմանաչափը։ Վերագրելով պայմանավորված և հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքի 23 հոդվածի 3-րդ մասի 3-րդ բարբերությամբ նախատեսված տվյալ տարվա պետական բյուջեի մասին օրենքով բացառություն սահմանելու հնարավորությունը, անհրաժեշտություն է առաջացել լրացում կատարել Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքով։ Նախագծով առաջարկում է լրացում կատարել Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում թույլատրելով կառավարությանը 2023 թվականի պետական բյուջեի օրենքով սահմանված հատկացումների ընդհանուր գումարի 6%-ի սահմաններում վերաբաշխել նույն օրենքով սահմանված ծրագրերի և միջոցառումների միջև դրանց գծով նույն օրենքով հաստատված հատկացումների գումարները։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար հարցագրում։